Ես կարծում եմ Տեր Պետրոսյանը հիմա մեկ խնդիր էր լուծում, դա 2017 թվականի ընտրություններին ընդառաջ հրապարակում մնալն է, հրապարակում լայն իմաստով, ոչ միայն ազատ հրապարակում, այլ ընդհանրապես քաղաքական հրապարակում, որովհետև կարծեք թե այլևս բան չկա փորձելու, որ կարող է փորձել պարոն Տեր Պետրոսյանը, պատահական չի, որ ասենք նա ինքն էլ հասկանում էր այդ ամեն ինչը, որ եթե կար ժամանակ, որ հասարակությանը պահում էին իշխանության հետ երկխոսության, այսպես ասած դիսկուրսով, հետո եկան տարիներ, երբ հասարակությունը պահվում էր Լավ, իրապես Եթե կային տարիներ, ավելի ստույգ մեկ տարի, քաղաքական պրոցեսը պահվեց իշխանության հետ քաղաքական երկխոսության դիսկուրսով, որի տապալումից հետո արդեն ՀԱԿ-ը և Տեր Պետրոսյանը հրապարակ նետեցին քաղաքագիտական վերլուծությունը, որ արդեն ԲՀԿ-ի հետ այսպես ասած գործընկերության դիսկուրսի շուրջ էր պահում հասարակությանը, ապա այժմ չկա այլևս որևէ բան, հատկապես երբ ինչպես նշեցիք, բոլոր նախկին զինակիցների հետ անդառնալիորեն կարծում եմ կամուրջները այրվել են և դա արեց Տեր Պետրոսյանը փառահեղ մարտի 1-ի ազատ հրապարակում։ Այդ կայից հետո նրան մնում է մնալ հրապարակում և ցույց տալ, որ ինքն է ամենալոյալ ուժը Ռուսաստանին, պատահական չէր, որ նման ուղերձներ հղեց, այ որ ես գնամ հրապարակ կգան ուժեր, ովքեր Պուտինի հրաժարականի գլխի տակ են պահում։ Այսինքն, և նաև ամբողջ այդ օրվա ելույթը կարծեք թե նվիրված էր արտաքին քաղաքական խնդիրներին, Ցեղասպանության 100-րդ տարելիցի հռչակագիր եւ այլն, այսինքն չկա որևէ այլ պրոցես չկա, որից կարծի Տեր Պետրոսյանը եւ իրեն մնում է ընդամենը 2017-ին ընդառաջ մնալ հրապարակում, տեսնենք ինչքան կհաջողվի իրեն եւ այս կատարվածքով ակնհայտ է, որ ընդդիմադիր դաշտում կա վակուում, որը ինչպես ասում ես, սուրբ տեղը ազատ չի մնում, լցվելու է, թե ով ճարպիկ կգտնվի և ով ավելի արդյունավետ կգործի քաղաքական դաշտում առկա ուժերից, կարծում եմ նրան կհաջողվի զբաղեցնել այդ պատվավոր տեղը։ Դե, ԲՀԿ-ն և Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչպես ասում են, համատեղ են այդ հարցը նայում, ԲՀԿ-ին կանդրադարձել։ Առաջին հերթին մի դրական բան եմ արձանագրում, եկեք բոլոր համատեքստերից դուրս գանք և հասկանանք, որ առաջին անգամ Հայաստանում կուսակցության նախագահ, այսպես բավականին խոշոր կին է ընտրվում և դա ինքնին ասեմ, բոլոր համատեքստերից դուրս գալով մենք պետք է հասկանանք, որ դա պոզիտիվ քայլ է, դա մենտալիտետի մեջ առաջ խաղացումը, դա հազար ներողություն հանանելու համար։ Չէ, խոշոր, ես ասում եմ, խոշոր կոզ, ես հատուկ ընդգծեմ։ Անահիտ Բախշյան ժամանակի ձեռագության ղեկավար։ Լավ, և ուրեմն և դրանից ելնելով մի բան էլ ասեմ, երբ որ մենք արդեն ունենում ենք քաղաքական ուժերի ալյանս, որը հիմնված չէ քաղաքականության վրա, կոնկրետ դա եռյակային ալյանսն է, դա կոնկրետ հրապարակը պահելու միտումով ստեղծված ալյանս էր, որի մեջ չկար քաղաքական ընդհանրություններ և չկային քաղաքական ծրագրեր։ Եվ դա, և հեռահար, և կարճաժամկետ քաղաքական ծրագրերը, երբ որ ռազմավարությունը տարբեր է, որովհետև եթե հիշում եք եռյակի ուժերից երկուսը պնդում էին ռուսական, այսպես ասած, արտաքին վեկտորի գերակայությունը, ժառանգությունը փորձում էր դուրս գալ այդ արտաքին վեկտորից ասելով, որ Հայաստանի ապագան եվրոասոցիացիոն է, բայց երբ որ քաղաքական ուժերը միավորվում են առանց ստրատեգիական ընդհանրությունների, որպես կանոն դրանց փլուզումը կանխատեսելի է և կանխատեսելի է հենց այդ նպատակների բացակայության հետևանքով չի կարող ունենալ քաղաքական ուժը միայն մարտավարական ընդհանրություն։ Արդյունքում դրա վերջը կանխատեսելի փլուզում է։ Ինչ վերաբերում է Լևոն Տեր-Պետրոսյանի վերջին ելույթին, այնտեղ ես քաղաքական մի շատ խոշոր բացթողում եմ տեսնում, որտեղ ասում է այդ քաղաքական ուժերը, որոնք Հայաստանում գնում են, չգիտեմ, մարգինալացման, թե ինչ չեմ հիշում են Բարաբաշարը, արդեն, ասում է Պուտինի հրաժարականը սրտերի տակ պահած, ինձ մի բան է մտահոգում, ինչքան ես գիտեմ, մենք սուվերեն պետություն ենք և
այլ երկրի նախագահի հրաժարականը մեզ պետք է մի առանձնապես որ չհուզի լինի դա դիմություն թե ընդդիմություն։ Դրա համար հենց ինքնին այդ ձևակերպումը ավելի շատ ուղղված էր ոչ այնքան քաղաքական ռեալիաներին, որքան Պուտինի բանը։ Երևի Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ որ առումով շատ լավ հասկանում է, որ Պուտինը խիստ անձնավորված քաղաքական ղեկավար է եւ իրան թվում է, որ անձնական զգացմունքների մի այլ երկրի նախագահի հղումը կարող է որոշակի քաղաքական ուժերի դիրքափոխություն առաջացնել։ Չեմ կարծում, որ Հայաստանի այնուամենայնիվ դեպի մարում գնացող քաղաքական ուժերի քաղաքական ալյանսի հայտարարությունը ուղղված դեպի Մոսկվա կարող է ներկա պահին արձագանք գտնել եւ եթե դրանով Լևոն Տեր-Պետրոսյանը հետապնդում էր այդ նպատակը, կարծում եմ, որ արդյունավետ չէ այդ քայլը, այսօր։ Ես կարծում եմ ԲՀԿ-ն վերադարձվեց 2007 թվականի այսպես ասեմ ռեսերի վրա։ Գիտեք, ԲՀԿ-ն ինքը ի սկզբանե եղել է մի կուսակցություն, որը ստեղծվել է պարզապես քաղաքական դաշտում զբաղեցնելու եւ վերցնելու այն քվեները, ունենալու այն էլեկտորատին, որը այս կամ այն կերպ երբեք ձայն չի տա հանրապետական կուսակցությանը։ Այդ ֆենոմենը կա ի դեպ, շատերն էին զարմանում, ասում էին հավիշ տարբերություն, նա փող տալիս, ինչի ԲՀԿ-ի դված փողը վերցնում, բայց իսկապես ԲՀԿ-ի էլեկտորատի մեջ կային մարդիկ, ովքեր ասում էին հանրապետական չէին կնկալի։ Հետևաբար այդ կուսակցությունը ինքը այդպես պայմանավորված թույլատրելի մեծությամբ պետք է զբաղեցներ հենց այդ անկայուն էլեկտորատին, որը գաղափարական չէ, որը կարող է քվեարկություն կատարել ծառայությունների, բարեգործությունների եւ այլ դրդումներով Այսինքն տեսակով իշխանություն իշխանական լինելով չեր ընդունում իշխանության ինքը ի սկզբանե ինքը նախատեսված էր որպես բուֆեր լինել, ծառայել բուֆեր, չսպառնալով երբեք իշխանության հիմքերին։ Եվ այս տարի ակնհայտորեն ուրեմն Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը հայտ ներկայացրեց, որ ինքը ուզում է դուրս գալ պրոյեկտ լինելու փուլից եւ լինել սուբյեկտ քաղաքականության, որտեղ ինքը ուզում էր որոշել, թե ով պետք է իշխի երկրում, ով պետք է կառավարի, եւ այս կատարվածքով իհարկե չէր կարող ներվել դա եւ բնականաբար այն ինչ տեղի ունեցավ շատ կոպիտ ձևակերպենք, այսպիսի ներկայացուցիչ Ծառուկյան, դա ձեր կուսակցությունը չի դուրս եկեք, այսինքն դա էր, ասացի, դա տեղի ունեցավ։ Այն ինչ կարող էր թվալ Գագիկ Ծառուկյանի, որ ինքը կուսակցություն ունի, փաստացի այդպես չէր։ Եվ ակնհայտորեն, որքան էլ հիմա տեսեք ԲՀԿ նոնդի նախագահ հնարավորում ենք ու մեզ աշխատել եմ, իսկապես ինքը ձեռագիր ունեցող քաղաքական գործիչ է, կին է, անկախ մենք համակրում ենք այդ քաղաքականություն թե ոչ, բայց համենայն դեպս հայտարարվեց, որ ինքը ընդդիմադիր է, բայց իշխանությանը նրա ընդդիմադիր լինելը շատ ավելի քիչ է հետաքրքրում, քան այն հավակնությունները, որոնք ուներ Գագիկ Ծառուկյանը եւ որի համար ըստ էության առանցքացած որ կուսակցությունը իրեն չի պատկանում եւ իրեն չի պատկանում։ Այլ բան է, որ նա ուղղակի պահել է այդ կուսակցությունը։ Այսինքն իրականում սա ոչ քաղաքական մի կռիվ էր եւ գիտեք այս հարցը որ այս խնդրը պարադոքսը որ ծագեց հիշեցի Սահմանադրական փոփոխությունների հանրակրվեի կոնցեպցիան, որը հրապարակեց գրեթե 1 տարի առաջ հանրապետական կուսակցությունը, կհիշեք այնտեղ ինչ էր գրված, որ նոր կառավարման կարգում պետք է բացառել պատահական մարդկանց իշխանության գալը։ Այսինքն մենք կարծենք թե ունենք թուրքական պետության նման այսպես ասած խորքային պետություն պետության մեջ կամ ինչպես անվանում են զուգահեռ պետություն, որտեղ ինչ որ մարդիկ որոշում են թե ով կարող է լինել իշխանություն եւ ով չի կարող լինել իշխանություն։ Եվ ահա Գագիկ Ծառուկյանը հայտ ներկայացրեց, ասելով որ ես էլ եմ ուզում լինել որոշումների մեջ, այն դեպքում որ ինքը չկար այդ ցանկում։ Այսինքն իշխանությունն ասեց մեր իմ կուսակցությունն է տուրից։ Ես կարծում եմ այն ինչ որ լինելու այսօր իշխանությունն է։ Ես կարծում եմ որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը
ինչպես արդեն շատ հստակ նշաններ ցույց տվեց, ռադիկալ ընդդիմադիր դաշտում գործունեություն չի ծավալի։ Ես համակարծիքի եմ, չի կարելի լինել ճակերտավոր ապահով ընդդիմություն։ Դու չես կարող ունենալ հնարավոր ֆինանսական բոլոր լծակները, իշխանական բոլոր լծակները, մենաշնորհահարկային բոլոր լծակները եւ դրա հետ զուգահեռ խաղալ ընդդիմադիր, այսպես ասած, պրոտեստային զանգվածի լավ նրբագույն լարերի վրա, օգտագործելով այն փաստը, որ ժողովուրդը դժգոհ է, եւ նրան կարելի է ցանկացած պատրվակով բերել հրապարակ։ Եվ եթե քաղաքականության մեջ, ասենք, ստեղծվում է պետության մեջ, որտեղ ասում են, որ իշխանության մեջ չպետք է լինեն պատահական մարդիկ, ապա դա շատ վատ միտում է։ Եվ ես կուզենայի այդ թրենդը վերաձևակերպել պոզիտիվ ձևով։ Քաղաքականության մեջ քաղաքականությունից արդեն պետք է դուրս գան ոչ քաղաքական մարդիկ։ Եթե Հայաստանում անվիճելի է, որ իշխանության ռեսուրսը հիմքը համարվում են կրիմինալը, փողը եւ վարչական ռեսուրսը, հավատացեք, եթե այդ դաշտում որևէ բան տեղի ունենա լրջագույն դա ազդելու է իշխանության պատկերի վրա։ Եթե իշխանության ներսում որևէ բան տեղի ունենա, բալանսների փոփոխություն տեղի ունենա, ապա դա ազդելու է ռեսուրսների վրա, որովհետև ռեսուրսները այո վերաբաշխելու են, իսկ Հայաստանում շրջանառության մեջ գտնվող ուրեմն կապիտալի նաև սպառողների թվի քանակը բերել է բոլոր առումներով դաժան պայքար։ Հասկանում եք, այս խոշորացումները, որ շատ դեպքերում պատահական չէր, հա, ես հիշեցնեմ, լրագրողների շատերը կհիշեն, կազինոները խոշորացման հետ կապված, ես մի ելույթ ունեցել, ասես խաղամոլների վրա եք արդեն բանանում, կռիվանում, թե ով որ խաղատում պիտի գնա։ Եվ իսկապես դա այդպես է, որովհետև քչացել է ամեն ինչը, պակասել է, ռեսուրսները պակասել էին եւ եթե իշխանության ներսում որևէ ռեսուրսի դաշտում տեղ է ազատվում, հակառակորդը բնականաբար մրցակից թիմերը միշտ լրացնում են։ Մնացել է գազալցական, բենզալցական, ջուր, եկել պահին։ Թանքեր։ Դրա համար ասենք այդ դաշտում, այո, դաժան պայքարներ են գնալու, դաժան կրկներ են լինելու, բայց ես անկեղծ կամ ինչ է լինել, ես կարծում եմ, որ իրենք միշտ լեզու գտնում են հավասար բաժանել կարողանում։ Տեսեք, հայաստանյան դաշտում այնպեսի փառահեղ ճակերտների մեջ նախահատեբեր են ստեղծվել, հա, որ ըստ էության կոնֆլիկտները շատ կառավարելի են դարձել եւ դրանից մեծ պատմություն պետք չի ստանալ, դրա հետ մեծ սպասումներ պետք չի ունենալ, այսինքն սպասել, որ իշխանությունը ինքը խժռելու է եւ հանկարծ իշխանությունը ռեժիմը ինքը իրան խժռելու է եւ իշխանությունը տնելու ասկուտերի վրա ինչ-որ մեկի դեմ, այդպես չի լինելու։ Եվ ես խոսում եմ նախադեպերից, ասենք ամենադաժան նախադեպերից մեկը, որ ստեղծվեց, եւ ես ցավում եմ, որ այդ նախադեպը ստեղծվեց Հայաստանում, նույն դա Գագիկ Ծառուկյանին սկուտերի վրա գործարարել մատուցելու այդ նախադեպը, որովհետեւ հիմա որևէ գործարար ես կասկածում եմ, որ կարողանա բարևել նույնիսկ ընդդիմությանը, ռադիկալ ընդդիմությանը, որովհետեւ այդպիսի խոշոր տրամաչափի գործարարի նկատմամբ ուրեմն նման նախադեպ ստեղծել, սա կներեք արդեն քրոտնա իշխանությունը արդեն կարգին վախացել է բոլորի աչքը եւ հետեւաբար սպասել, որ ինչ-որ ներսից գունդեր են լինելու, ինչ-որ մարդիկ իշխանությունը մեծ հաշվով հույս չունենակ, իրենք հանգիստ կվերաբաշխեն։ Հույսեր պետք չունենալ, պետք է մտահոգություններ ունենալ։ Հրապարակուրաթերթով հնչեցնել դրնաս։ Պարոն Սաֆարյան, հիմա մենք ընդդիմություն ունենք, թե չունենք, որ ասում եք այդ ընդդիմության տեղը թափուր է մնացել, պետք է լրացնի։ Այսինքն ընդդիմությունը լրացնում է մինչև այժմ այլընտրանք կոչվող ԲՀԿ-ն, հիմա ԲՀԿ-ն չկա, թափուր մնաց, ոնց է, որ շատ խառն է։ Շնորհակալություն, լավ հարցնվեցիք, ընդդիմությունը միշտ է եղել, այդ ընդդիմությունը եղել անդիմադիր խմբերի, խմբավորումների տեսքով։ Ես խոսում եմ ազատության հրապարակում ռադիկալ ընդդիմության դաշտում ստեղծված վակուումի մասին։ Ես ճիշտն ասած արդեն նույնիսկ կասկածում եմ, կուզենամ, որ այդ ռադիկալ ընդդիմություն կոչվող այդ դաշտը լցվի, թե չլցվի, որովհետև ակնհայտորեն բացի հիասթափություններ բերելուց այն որևէ բան չի բերել։ Եվ միգուցե փրկությունը մեկ այլ բանում է ձև է, որովհետև կներեք արդեն Սերժիկ հեռացիր, չգիտեմ Ռոբիկ հեռացիր եւ այլ, հեսա բոլորին հեռացնելու ենք, բոլորի հախից գալու ենք, այդ ամեն ինչը արդեն կներեք վերենացրեք քաղաքական փոխհատախոսության։
եւ մեծախոսությամբ։ Ոչինչ եւ բացի հիասթափություն անկեղծ ասած ոչինչ չեմ բերում, ոչինչ չեն ավելացնում քաղաքական կապիտալի առումով։ Հետևաբար իմ կարծիքով նու սա այդ հարցի պատասխանը, բայց միևնույն է, քանի որ դա այսինքն երրյակի փլուզումն էր, որ տեղը դատարկ թողեց, երրյակն էր ռադիկալ խոսքը վերաբերվում է այն քաղաքական հոսանքին, որը զբաղեցնում է Ազատության հրապարակը։ Մեր այս անցումային քաղաքական կյանքում այդ հրապարակը ինչ որ մեկի կողմից մշտապես զբաղեցված է եղել։ Այն վերջին տարվա մեջ զբաղեցված էր այո երրյակի կողմից եւ հետեւաբար այն այսօր թափուր է։ Տեր-Պետրոսյանը ինքն էլ դրա մասին խոսում է երևույթում եւ որ ասում է հա մինչեւ ապրիլի 24-ը ձեզ ժամանակ եկեք այս բարձունքը զբաղեցրեք, եթե չզբաղեցնեք ապա դրանից հետո ես իմ խոսքը կասեմ։ Եվ պահանջը պիտի դա։ Եվ մի բան էլ մինչեւ ապրիլի 24-ը Հայաստանի 80% ընդդիմությունը։ Ուրիշ բան է, որ քաղաքական պահանջը մինչև հիմա խայտարակ ձևի այլասերվում։ Որտեղ երբ որ դու որպես քաղաքական պահանջ կդնում ես, ասում ես թող այս կրիմինալը բանանի, ինչպես կասեր Ստեփանը քաղաքական փորատոխություն, դու ասում ես այս կրիմինալը թող գնա, ես գամ, այսինքն այդ քաղաքական պահանջը հանգեցնում ես այդ պրիմիտիվ ձևակերպման, արդյունքը սա է։ Նա դուք որպես ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ ինչ եք մտածում։ Դուք ոնց կանեք կամ ինչ եք անում։ Գիտեք ոնց է, նախ պետք է հասնես նրան, որ կարողանաս անել, իսկ կարողանալ անելուց հետո ես բանը շատ պրիմիտիվ մարդ եմ, երկու բան ունեմ, այսպես ասած ՆԱՏՕ եւ բանը խորացված այդ առևտրի համապարփակ պայմանագիր։ Իսկ թվում է դա ամենակարճ ճանապարհն է այդ խնդիրների լուծումը։